Եկեք անկեղծ լինենք, երբ անցած շաբաթվա վերջին սկսեցին տեղեկություններ շրջանառվել, թե Վրաստանի նախկին նախագահ նշանակվելու է Օդեսայի մարզպետ, բոլորիս առաջին արձագանքը մոտավորապես սա էր. Չէ, հա, հետո պարզվեց, որ հա էլի, բայց այդ անսովոր նշանակման շոկի ալիքները դեռ հանգիստ չեն տալիս հանրությանը թե Ուկրաինայում, թե Վրաստանում, թե Ռուսաստանում և կարելի ասել նաև Հայաստանում։ Իսկապես, անսովոր է, մոտ մեկ տասնամյակ լինես պետության ղեկավար, հետո էլ պաշտոն ստանձնես այլ երկրում, թեև հեռու չգնանք, մեր երկրորդ նախագահն էլ այլ երկրի, Ռուսաստանի Սիստեմա կորպորացիայի տնօրենների խորհրդի անդամ է, և ի դեպ, այս ամսվա վերջին ամենայն հավանականությամբ կվերընտրվի այդ պաշտոնում ու նաև ընկերության կողմից երևի կպարգևատրվի արժեթղթերի որոշ քանակով, ինչպես եղավ 3 տարի առաջ։ Կարելի է բերել Գերմանիայի նախկին ղեկավար Գերհարդ Շրոդերի օրինակը, որը հիմա նույնպես Ռուսաստանում նախաձեռնված գազային նախագծի ղեկավարներից մեկն է, բայց դրանք պետական պաշտոններ չեն։ Իսկ Միխայիլ Սաակաշվիլին Ուկրաինայի նախագահի հրամանագրով նշանակվել է այդ երկրի մարզերից մեկի ղեկավար։ Նման բան ճիշտ ասած չեմ հիշում։ Չեմ հիշում նաև, որ նախկին նախագահները հրաժարվեն իրենց քաղաքացիությունից, իսկ Սաակաշվիլին մեխանիկորեն կորցրել է իր վրացական քաղաքացիությունը։ Ճիշտ է, այս դեպքում իհարկե շատ լուրջ նրբություն կա։ Համենայն դեպս տպավորությունն այն է, որ Սաակաշվիլին ոչ միայն չի զղջում, այլև հոգու խորքում ուրախ է, որ ազատվեց Վրաստանի քաղաքացիությունից։ Պարզապես մեջբերեմ մի նախադասություն 3 BBC-ին տված նրա հարցազրույցից։ Իրականությունն այն է, որ վրացական անձնագիրն այսօր ինձ համար նշանակում է երաշխավորված բանտարկություն Վրաստանում։ Իսկապես, Սաակաշվիլին լրջագույն մեղադրանքների մի մեծ փունջ է ներկայացված մեծահարուստի սպանության կազմակերպում, բռնություն խաղաղ ցուցարարների նկատմամբ, ու նաև իրավապահները պնդում են, որ պետական միջոցներից մի հսկայական գումար $50 միլիոն օգտագործել է անձնական կարիքների համար։ Ինքը բնականաբար հակադարձում է, թե սա քաղաքական հետապնդում է։ Շատ դժվար է ասել, թե որն է ճշմարտությունը, կարելի է միայն ենթադրել, որ ինչպես հաճախ է լինում նման դեպքերում, երկու կողմերն էլ մասամբ ճիշտ են։ Համենայնդեպս ուկրաինական քաղաքացիություն ձեռք բերելը Սաակաշվիլիի համար փրկության նման մի բան է, որովհետև հենց օրերս Ուկրաինայից վերադարձել է Վրաստանի արտահայտության նախարարը և Թբիլիսիում պարզապես փաստել, որ այժմ արդեն այդ մարդու արտահանձնումը պահանջելու իրավական հիմքեր չկան, ոչ մի պետություն իր քաղաքացուն չի արտահանձնում։ Հիմա շատերն են ասում, լավ, բա 40 միլիոն ուկրաինացիների մեջ չգտնվեց մեկը, որ օտար մարդ բերեցին Օդեսան ղեկավարելու համար։ Նախ փաստեմ, որ Օդեսան հենց օտար երկրացիներն են հիմնել, հոլանդացի ինժիներ Ֆրանց Դեվոլանը, իսպանացի Յոսիֆ Դերի Բասը, ֆրանսիացի Դյուկ դե Ռիշելիեն, նրանց հուշարձաններն էլ կարող եք հիմա տեսնել Օդեսայում։ Ու նաև անկեղծ խոստովանենք, իսկ մենք Հայաստանում ժամանակ առ ժամանակ չենք լսում արտառոց կարծիքներ, ուրեր թե ասենք Սինգապուրի նախկին ղեկավարի պես մի մարդ բերեին Հայաստան, որը ոտքի կկանգնեցներ այս երկիրը և կազատեր կոռուպցիայից։ Այստեղ ամենակարևոր հարցը հենց սա է, իսկ արդյոք Սաակաշվիլին կարողացել է արմատական բարեփոխումներ իրականացնել իր երկրում։ Կարծիքները տրամագծորեն տարբեր են թե Վրաստանում, թե Ռուսաստանում, թե Ուկրաինայում ու կներեք նաև Հայաստանում։ Մեզ մոտ, երբ ասում ես, այդ մարդը կարողացավ շատ բաներ անել, որոնք մեր ղեկավարներին չի հաջողվել անել, անպայման գտնվում են ընդդիմախոսներ, որոնք պնդում են, Վրաստանի կեսը կորցրեց այդ մարդը։ Պարզ է, որ նկատի ունեն 2008 թվականի օգոստոսյան պատերազմը, բայց հարց է ծագում, իսկ դրանից առաջ Աբխազիան և Հարավային Օսեթիան Թբիլիսին վերահսկում էր։
ասում են, բայց հույս կար, որ վրացիները կկարողանան վերադարձնել, կներեք, հույսը քաղաքական կատեգորիա չէ, Բաքուն էլ շատ որոշակի հույսեր ունի Ղարաբաղի հետ կապված, իսկ Աջարյան Սահակաշվիլին վերադարձրեց, կասեք, բայց Աջարյան չէր էլ անջատվել, ինչպես թե, ինքս եմ ժամանակին դիտել աջարյական հեռուստատեսություն, որտեղ Սահակաշվիլին պարզապես համեմատում էին Հիտլերի հետ. Դուք գոնե պատկերացնում եք, որ Հայաստանի մարզերից մեկում նման բան կատարվի, բա անջատվել է էլ ինչպես է լինում։ Իհարկե կարելի անվերջ հեգնել, հիշել, թե ինչպես էր Սահակաշվիլին ծամծմում սեփական փողկապը եւ այլն, բայց կան շատ կոնկրետ թվեր եւ փաստեր։ Նոր էր Սահակաշվիլին նախագահ ընտրվել, գնացել էի Թբիլիսի ու զարմանում էի, որ խանութներում այսպես կոչված դվիժոկներ էին դրված, հովհարային անջատումներ էին։ Հիմա Վրաստանը էլեկտրաէներգիա է մատակարարում իր հարևաններին, այդ թվում նաև Հայաստանին։ Օրենքով գողերը վերացել են։ Միջազգային կազմակերպությունների անցկացրած հարցումների արդյունքներով բնակչության ընդամենը 2%-ն է ասել, թե կաշառք է տվել չինովնիկին կամ ճանաչում է այնպիսի մարդու, որը կաշառք է տվել։ Նվազագույն կենսաթոշակը 2003 թվականին եղել է ընդամենը $6.5, 2011 թվականին $60, այսինքն աճել է գրեթե 10 անգամ։ Մեզ մոտ մի քանի ամիս առաջ երկու նախարարություն միացրեցին, փոխարենը անմիջապես էլ նորը ստեղծեցին։ Վրաստանում Սահակաշվիլիի օրոք նախարարությունների թիվը կրճատվել է 1/4-ով, նախարարություններում աշխատող չինովնիկների թիվը կրճատվել է 35%-ով, ավելի քան 1/3-ով, ընդհանրապես պետական հատվածում աշխատողների թիվը կրճատվել է ուղիղ 2 անգամ, ու այդ հսկայական ծախսերի նվազեցման հաշվին գիտեք ինչ են արել, պետական ծառայողների աշխատավարձը ավելացրել են մոտ 10 անգամ, սրանք վիճակագրական տվյալներ են։ Ու գիտեք, ես լիովին հասկանում եմ այն մարդկանց, որոնք ամեն կերպ ձգտում են նսեմացնել Սահակաշվիլի արածը, որովհետև այդ մարդիկ ուզում են բոլորիս համոզել, որ մեզ մոտ Հայաստանում իշխանությունները անում են առավելագույնը, իսկ Սահակաշվիլի օրինակը ապացուցում է, որ ոչ, ամենևին էլ առավելագույնը չեն անում, ու չեն անում միայն ու միայն մի պատճառով, որովհետև չունեն քաղաքական կամք, իսկ թե ինչու չունեն քաղաքական կամք, դա էլ բոլորին հայտնի է, որովհետև շատերն են ներգրավված կոռուպցիոն սխեմաներում, ու ներկա իրավիճակը նրանց համար շատ էլ ձեռնտու է։ Ու հիմա, եթե Սահակաշվիլին հաջողվի Օդեսան էլ մաքրել կոռուպցիոն աղբից, հենց դա էլ կապացուցի, որ գլխավորը քաղաքական կամքն է։ Հոդեմ չեք։